Մինչև 2022 թվականի ապրիլի 1-ը ծանր վիրավորանքի հատկանիշներով հարուցվել է 802 քրեական գործ։ Մեղադրական եզրակացությամբ դատարան է ուղարկվել 51 անձի վերաբերյալ 48 գործ։ Այս մասին հայտնում է գլխավոր դատախազությունը։ Ավելին գլխավոր դատախազությունից հայտնում են մեզ, որ քրեական գործերից 21-ի դեպքում հարուցման առիթ է հանդիսացել զանգվածային լրատվամիջոցներում, 285-ի դեպքում ինտերնետային սոցիալական ցանցերի օգտատերերի գրառումներում, մեկնաբանություններում տեղ գտած հրապարակումները, իսկ 497 թի դեպքում դիմողի տուժողի բողոքը։ Մայիս-հունիս ամիսների տվյալները դեռևս չեն ամփոփվել, սակայն ուշագրավ է, որ հուլիսի 1-ից այդ հոդվածի համար քրեական հետապնդում այլևս չի լինելու և ծանր վիրավորանքի համար միայն տուգանք է գործելու։ Ամեն դեպքում մինչև ապրիլ ամիսը ծանր վիրավորանք հասցնելու համար որևէ անձ ճաղերի հետևում չէ։ Բոլորի դեպքում կիրառվել է տուգանք և խափանմամիջոց է ընտրվել ստորագրությամբ չհեռանալու մասին։